Darbelenkelu. Hayır, darbelenkelu hiç duşbara. Başat gangurit Այների իր քրտինքը չարչարանքը ներդնելով, իր ժամանակը ներդնելով, միանգամից չի հասնում այն բարձր կետին, որոնք հետո հասնում են շատ մարզիկներ այն բարձր կետին, ու որոշ մարդիկ ասում են հասավ տեսակ ու հասավ, բայց ախր որ հետ նայես այդ մարզիկի չարչարանքը անցած ճանապարհը անանցանելի է որոշ շատ մարդկանց համար։ Ուրքեր ունեք իհարկե անշուշտ։ Ձեր մարզաձևերում կասեք։ Ես բրոնզկամարտից կարող եմ նշել Մայք Թայսոն, իմ հոբինա։ Դուք կուրկ չի կարելի ասել, բայց շատ մեր հայրենակից նա, ինքը շատ լավ քիք բրոնզկամարտիկա, Ջորջո Պետրոսյանը, Իտալիան բնակվող, օրինակը անպարտելի է, այո, անպարտելի է մինչ օրս։ Խաղամարտերից նաև ես կարող եմ թվել ռուս Ֆեդոր Էմելյանյան կամ եւ մեր հայազգի մարտիկ Գևորգ Մուսասին։ Եվ երկու բառով ուղղակի ձեր հաղթանակների մասին, քանի հաղթանակ, քանի պարտություն, քանի ոչ հոգի։
Ես սիրողական ամենամարտերում 30 հաղթ անցկացել եմ, 30 մենամարտ 30-ն եմ հաղթել եմ աշխարհի Եվրոպայի, դուք գիտեք, ձեր մոտ եթեր եկել ենք, երկու հաղթանակ այստեղ, երկու բոյ, երկու հաղթանակ, երկու մենամարտից եմ պատրաստ. Ես խառնամարտերի մեջ միացյալ նահանգներում 4 սիրողական մենամարտ հաղթանակ և 1 հաղթանակ պրոֆեսիոնալ մեկնարկում, մեկ պարտություն ունեմ. Վստահ եմ, որ պարտությունների թիվը հաստատ չի համալրվելու, հակառակը հաղթանակներ ենք ունենալու, նոյեմբերի 23-ին Հոլիվուդ Փարք կազինոյում մեր 9 մենամարտողները սպասում են նաև ձեր աջակցությանը, ձեր ներկայացանը, հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք երկրպագու եք մենամարտերի բոքսի, MMA-ի, Muay Thai-ի, ապա անպայման տոմսեր ձեռք բերեք ու եղեք այնտեղ, որպեսզի քաջալերեք մեր մարզիկների, ինչեւ որ նրանք մարտ ընչելու են ազգությամբ այլ, ազգությամբ մենամարտողների հետ և հաղթանակը նրանց համար շատ կարևոր է լինելու գոնե նաև այս առումով։ Իսկ մեր եթերը այս պահին ավարտվեց, շնորհակալություն, որ այստեղ էիք, վստահ եղեք, որ ERT-ի հեռուստաընկերությունը նաև այստեղ աշխատող կանայք անպայման աջակցելու են ձեզ, եթե հնարավորություն ունենք նաև կդիտենք մենամարտը, մնում է, որ դուք էլ հաղթեք։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն բոլոր անձնակազմին և մեր հայ երկրպագուներին։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն Շանտ նորարարության աշխատողներին, բոլորին և մեր հայ ազգի… Խոստացեք, որ հաղթելու եք։ Անպայման։ Այսպես, ստեսություն հարգելի հեռուստադիտողներ, տոմսերի համար զանգահարում եք 444-555-88-ով։ Իսկ այժմ ծտեսություն, մնացեք բարև։